Ողջույն բոլոր նրանց, ովքեր նոր են միացել Արցախի հանրայինին, եթերում Հերուստալայվն է, տեղավարում Իրինան։ Քայլելով 21-րդ դարի թվային սանդղակին համընթաց, մենք բոլորը զգացինք նոր ժամանակի շունչը, նորագույն տեխնոլոգիաների արագ զարգացմամբ, գլոբալ համակարգչային տեխնիկայով և բժշկական կարևոր հայտնագործություններով։ Մեր ժամանակներում մարդկային կյանքի մի զգալի հատվածը տեղափոխվել է վիրտուալ աշխարհ, համացանցային իրականություն, և մարդկանց կարծես ժամանակ չպահանջվեց այդ նոր միջավայրին հարմարվելու համար։ Այսօր շատերիս աշխատանքի մի զգալի մասը կախված է համացանցից, իսկ որոշների աշխատանքը հենց ինտերնետ տիրույթում է։ Առաջկա րոպեները հենց դրա մասին խոսելու ենք։ Իմ հյուրը մարքեթինգային և բիզնես խորհրդատու Զավեն Բաղարյանն է։ Ողջույն։ Ողջույն։ Զավեն, հստակ վիճակագրություն կա, թե ողջ աշխարհում որքան օգտատեր է համացանցը համարում ֆինանսական միջոց։ Հստակ այդպիսի թվային վիճակագրություն չկա, սակայն փաստարկված է, որ անթադ այդ տենդենսը ավելի ու ավելի մեծ տարածում է ստանում։ Այստեղ կարելի է դասակարգել որպես ֆինանսական միջոց հետևյալը, որ կա ֆրիլանսերներ, այսինքն ինքնազբաղվածներ, կան հեռավար աշխատանքով զբաղվածներ, որոնք ավելի երկաժամկետ կտրվածքով են, իհամետ ֆրիլանսերն են և ֆինանսապես պրակտիկան ցույց է տալիս, որ ավելի կայուն են, և հեռավար եղանակով ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվողներ։ Անկախ նրանից անձը ինչպես է իր ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվում հեռավար տիրույթներում, բոլորին շատ դեպքերում որպես ֆրիլանս են կոչվում, բայց սակայն իրականում դա այդքան էլ ճիշտ չէ, քանի որ ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվողներին պետք է որպես ձեռնարկատեր դասակարգել, իսկ հեռավար աշխատանքով զբաղվողներին ավելի շատ մարդկային ռեսուրսների կառավարման պրակտիկայում հիմա որպես թվային մասնագիտությունների տեր մարդիկ են դասակարգում։ Իսկ ինչպես կարող ենք համացանցը ծառայեցնել մեր բիզնեսի համար։ Ժամանակակից աշխարհում համացանցը իր կողմից ընձեռնած հնարավորություններով անպակաս հնարավորություններ չի մատուցում նաև մասնավոր հատվածի համար, և պատահական չէ, որ ժամանակակից շուկայում թվային մարքեթինգի դերը անընդհատ աճում է։ Համացանցը շատ դեպքերում զգալի բիզնեսների համար եկամտային հիմնական հոսք ապահովող ուղղությունն է, սակայն դա չի նշանակում, որ բիզնեսների մի զգալի մասը պետք է հրաժարվեն նաև ֆիզիկական տիրույթում գործերություն ծավալելուց։ Ավելի ճիշտ կլինի անվանել, որ համացանցը և ֆիզիկական տիրույթները այժմ լրացնում են մեկը մյուսին, սակայն որոշ սպեցիֆիկաներից, այսինքն ձեռնարկատիրական գործունեության որոշ սպեցիֆիկաների ճյուղերից կախված, հիմնական շահութաբերությունը ապահովում է համացանցի միջոցով։ Այսինքն համացանցով հիմնականում այդ գովազդային մարքեթինգային մասն ենք ապահովում մեր բիզնեսին։ Իհարկե, թվային մարքեթինգը նաև իհամատ ավանդական մարքեթինգի ավելի քիչ ծախսատար է և պրակտիկան նպաստում է, որ ավելի արդյունավետ, իհարկե սահմանափակ բյուջեի դեպքում, սակայն արդեն խոշոր բիզնեսի դեպքում արդեն օֆլայն մարքեթինգը օնլայնի հետ պետք է լրացնի մեկը մյուսին այս դեպքում։ Այսինքն ինչքան բիզնեսը մեծանում է, այնքան օֆլայն տիրույթում աշխատանքը ավելի է շատանում, քան իհարկե օնլայնի հետ համագործակցելով, բայց այս գործոնը միշտ հաշվի առնելով։ Եթե այս ամենը հիմնականում կատարվում է սոցցանցերի միջոցով, եթե բացառենք սոցցանցերը, ապա ինչ հնարավորություններ է համացանցը մեզ տալիս աշխատանքային գործունեություն ծավալելու համար։ Եթե բացենք թվային մարքեթինգի փակագծերը, կա մի նրբություն։ Իրականում սոցցանցերը ստեղծված էին նրա համար, որպեսզի ապահովեին դեպի ընկերության կայքը հոսք։ Դա կարող է լինել պոտենցիալ կամ փաստացի հաճախորդների ձևով, սակայն պրակտիկան ապացուցեց, որ սոցիալական ցանցերը ավելի արդյունավետ են, սակայն անկախ դրանից, որպեսզի ավելի կոնկրետ պատասխանեմ ձեր հարցին, յուրաքանչյուր ձեռնարկատիրական գործունեության մեջ կա հաճախորդի ճանապարհային քարտեզ, որը պետք է լինի մարքեթինգային ռազմավարության անբաժան մասը։ Այս դեպքում մենք կարող ենք առանձնացնել սոցիալական ցանցերի մասը կամ մի պահ մոռանալ դրա մասի և հաճախորդի ճանապարհային քարտեզը այնպես դասավորել, որպեսզի հաճախորդը միանգամից դեպի կայք կամ հավելված իր պահանջմունքը փորձի այդ եղանակներով բավարարել։
Իսկ Արցախում մարքեթինգային եւ բիզնես խորհրդատուի օգնությանը դիմում են։ Մշտապես եւ գնալով տենդենսը մեծանում է, հաշվի առնելով հասարակության շրջանում ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու ցանկությունը, դրանք կրկին կարելի է դասակարգել մի քանի կատեգորիայի, բայց հիմնականում նրանք են, ովքեր դեռ ցանկանում նոր ցանկանում են սկսել ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվել, եւ նրանք արդեն, ովքեր արդեն ունեն բավական շահութաբերի եւ կայացած բիզնես եւ ցանկանում են ընդլայնվել։ Միջազգային պրակտիկայի համեմատ, իհարկե, մենք դեռևս ունենք լուրջ անելիքներ եւ դաշտը ունի զարգացման լուրջ ճանապարհ անցնելու, սակայն խոշոր բիզնեսի առումով կարծում եմ արդեն առկա է բոլոր հնարավորությունները։ Իսկ մեր տարածաշրջանում օնլայն այդ հնարավորություններին մեծ տեղ տալը արդյունավետ է։ Ոչ դեպքում արդյունավետ է, ոչ դեպքում այդքան էլ ոչ արդյունավետ։ Անկախ նրանից, եթե հեռավար կամ օնլայն ձևով փորձում են ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվել, գումար աշխատել կամ ինչ-որ մի պատվեր տալ, պրավերքը կոնտրագենտը, այսպես ասած ռուսական գրականությունից, միշտ իր դերը և անհրաժեշտությունը ցույց է տալիս, այսինքն դու պարտավոր ես մանրամասն ուսումնասիրել քո դիմացի կոնտրագենտի իրատեսությունը, որպեսզի ֆեյք, այսպես ասած, գործարարներից կամ փողերի լվացումից խուսափես։ Եվ վերջերս, քանի ժամանակը գնում է, այնքան ավելի շատ ենք համացանցում հանդիպում այնպիսի հայտարարությունների, գովազդների, որոնք առաջարկում են մեզ գումար վաստակել հեռահար միջոցներով, օրինակ կոմենթել այս գրառումները կամ կայքերը եւ դրա դիմաց մենք կստանանք գումար, արժի վստահել այս հայտարարությունները։ Եթե դասակարգում ենք հայկական տիրույթում, մասնավորապես Facebook սոցիալական հարթակում, 99.9%-ով իհարկե չի կարելի վստահել։ Սակայն համացանցը նաև տալիս է բավականին բարձր գումար աշխատելու հնարավորություն հեռավար եղանակով։ Այստեղ իդեան է ունենում ընդհանուր, ինչպես աշխարհում, այնպես էլ մեր տարածաշրջանում, որ հայ մասնագետները իրենց բնույթով ունիվերսալ են, այսինքն չեն սահմանափակվում մեկ նեղ մասնագիտացումով, կարողանում են իրենց վրա պատասխանատվություն վերցնել եւ մեծամասամբ ի համեմատ դքսի աշխատաշուկայի տեղական կադրերի ավելի բարձր ակտիվացում են ապահովում։ Եվ դրսում ավելի շատ են ֆինանսավորում, չէ՞, այդ նույն աշխատանքի համար, քան մենք ենք ի վիճակի։ Ցավոք, մեր տարածաշրջանը համարվում է որպես էժան աշխատուժի տարածաշրջան, սակայն եթե դիտարկում ենք, օրինակ, Թուրքիա, Վրաստան, Ադրբեջան, Հայաստան եւ Պարսկաստան, ապա միանշանակ կադրային որակներով հայ բնակչությունը մի քանի անգամ գերազանցում է հիմնականում, եւ կարեւոր է, որպեսզի մենք կարողանանք մոտակա ժամկետներում, թեկուս միջնաժամկետ մինչև 5 տարվա կտրվածքով, 3-5 տարվա կտրվածքով այնպիսի ցուցանիշներ ապահովել, որ գոնե համատար ըստ մեր վիճակագրության կարողանանք հանդիքների, այսպես ասած, վարկանիշին հասնել, քանի որ գաղտնիք չի, որ հեռավար աշխատանքում հանդիքները աշխարհում երկրորդ տեղն են գրավում։ Այսինքն այստեղ կա նաև քանակական գործոնը, երբ որ հնդկաստանի բնակչությունը 1 միլիարդից ավելի է, սակայն հաշվի առնելով ընդհանուր հայկական ազգի կամ հայերի խառնվածքը, առանձնահատկությունները եւ աշխատասիրությունը, կարծում եմ միջնաժամկետ կտրվածքով այդ խնդիրները կլուծվի։ Բացի դրանից, հեռավար աշխատանքը նաեւ կարող է սոցիալ-տնտեսական ակումբով լուրջ խթան հանդիսանալ, քանի որ արդեն ինքնաֆինանսավորումը բնակչության կողմից կարող է զգալի նաեւ թեթևացնել պետական ծախսերը, այսինքն կապիտալի ներխուս կապավել դեպի տվյալ երկիր։ Իսկ կան վստահելի կայքեր, որոնք առաջարկում են այդ հեռահար աշխատանքը։ Աշխարհում կան կայքեր, օրինակ Upwork-ի օրինակը եթե բերենք, իհարկե 100% վստահություն ունի, սակայն տվյալ հարթակներում արդեն մրցակցությունը այնքան մեծ է, որ ցանկալի արդյուն գրանցելու համար շատ երկար ժամանակահատված է պահանջում, իսկ ահա օրինակ LinkedIn-յան հարթակում շատ ավելի մեծ է շանսը կարճաժամկետ կտրվածքով բարձր եկամտաբերությամբ աշխատանք գտնելու։
Եվ իմ խորհուրդը կլինի, որպեսզի չկենտրոնանան ֆրիլանսի վրա, որը միշտ չէ, որ կայուն է, այլ հեռավար աշխատանքի վրա, որը հարմատաբար ավելի կայուն և ավելի բարձր աշխատավարձերին առաջարկում շուկայում։ Այստեղ կարևոր է, որպեսզի հասկանալ մարդ դեռևս աշխատաշուկայում է, թե կարիերայի շուկայում, ըստ դրան արդեն որպեսզի փորձեն համապատասխան արդյունքներ ապահովել։ Շնորհակալություն Զավեն հետաքրքիր խորհուրդների համար։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստատիտողներ, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Զավեն Բաղարյանն էր։ Այսպիսով հեռուստալայվի այսօրվա եթերը մոտեցավ իր ավարտին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ իմ գործընկերները շարունակում են աշխատել։ Մնացեք հանրայինի հետ։